շատ վաղուց Հայաստանում գնաճի այսպիսի բարձր մակարդակ չէր եղել։ Գներն անցած տարվա վերջից սկսած միայն բարձրանում են։ Դրան համարժեք, սակայն չեն ավելանում եկամուտները, ինչը բերում է աղքատության խորացման։ Աղքատության մակարդակը մեր երկրում միշտ էլ բարձր է եղել, հիմա ավելի բարձր է։ Անցած տարվա տնտեսական անկումից հետո աղքատությունը խորացավ, այս տարի դրան ավելացավ նաև բարձր գնաճը ու եկամուտների դանդաղ աճը։ Երբեմն փորձի արվում տպավորություն ստեղծել, որ իշխանությունները կապ չունեն թանկացումների հետ, դրանք գալիս են դրսից։ Դրսում ապրանքները թանկանում են, ուզած թե չուզած պիտի թանկանան նաև ներսում, բայց մոռանում են, որ գնաճի վրա ազդող գործոնները միայն դրսում չեն։ Ամիսներ առաջ բարձր գնաճի հարցում մեծ տեղ էր տրվում փոխարժեքներին։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը իր ուսումնասիրություններում պարտադիր շեշտում էր փոխարժեքի ազդեցությունը արձանագրվող թանկացումների վրա։ Այն ժամանակ ազգային արժույթը էժանանում էր, մեծացնելով ճնշումը ներմուծվող ապրանքների գների վրա։ Արդեն տևական ժամանակ հակառակ պատկերն ունենք։ Ազգային արժույթը շուրջ 10%-ով արժևորվել է։ Լիարժեք վերականգնվել են նախկին մակարդակում հիմնականում երկու արժույթների՝ դոլարի ու եվրոյի նկատմամբ։ Արժևորումն ավելի մեծ է ռուսական ռուբլու նկատմամբ։ Սրանք այն երեք հիմնական արժույթներն են, որոնցով իրականացվում է ներմուծումը։ Երբ դրանց նկատմամբ ազգային արժույթը թուլանում էր, մատակարարները շտապում էին բարձրացնել գները։ Դրամը կրկին արժևորվեց, իսկ գները շարունակեցին մնալ բարձր, մինչև հիմա էլ բարձրանում են։ Սեպտեմբերին 12 ամսյա գնաճը Հայաստանում հասավ 8.9%-ի, բայց ասել, որ միայն դայի ազդեցությունը սպառողների վրա, նշանակում է ոչինչ չասել։ Գնաճի իրական ազդեցությունը անհամեմատ մեծ է, դրանում դժվար չէ համոզվել, առանձնացնելով այն ապրանքները, որոնք սովորաբար ավելի շատ և ավելի հաճախ են օգտագործվում։ Խոսքն առաջին հերթին սննդամթերքի մասին է, որի գնաճը հասնում է գրեթե 16%-ի։ Հացաբուլկեղենը և ձավարեղենը թանկացել է 9.5%-ով, բրինձը թանկացել է գրեթե 13%-ով, ալյուրի և հացի գնաճը տատանվում է 9-10%-ի սահմաններում։ Խոզի միսը մեկ տարվա ընթացքում հասցրել է թանկանալ ավելի քան 40, թռչնամիսը 18%-ով, ձկան գնաճը անցնում է 31%-ից։ Ձուն թանկացել է 27%-ով, սննդային յուղերը գրեթե 50%-ով, կարաքը ավելի քան 14%-ով։ Բոլորովին այլ թեմա է բանջարեղենը։ Բանջարեղենի գներն այս տարի ռեկորդային բարձր են։ Խոսքը ոչ թե ներմուծվող, այլ տեղում արտադրվող մթերքների մասին է։ Ներմուծման թանկացումը այստեղ շատ փոքր ազդեցություն ունի, բայց ունենք ռեկորդային բարձր գնաճ, որին այդքան էլ խելքին մոտ բացատրություն չի տրվում։ Ամենատարօրինակը այն է, որ բանջարեղենի ռեկորդային գնաճը գյուղատնտեսության արտադրության ծավալների պաշտոնապես արձանագրվող աճի պայմաններում է։ Հրապարակված վերջին տվյալներով բանջարեղենի գնաճը հասել է 64.5%-ի, կարտոֆիլը 1 տարի առաջվա համեմատ թանկացել է 67%-ով, կաղամբը 68%-ով, կանաչ սոխը 70%-ով, լոլիկը 60%-ով, վարունգը 54%-ով, կանաչ լոբին 59.5%-ով, գազարը 103%-ով, ճակնդեղը 89%-ով, գլուխ սոխը գրեթե 52%-ով ու այսպես շարունակ։ Ակնհայտ է չէ, թե այս ապրանքների թանկացումը ինչպիսի ազդեցություն է ունեցել սպառողների գրպանի վրա, և ոչ մի կապ չունի, որ միջին գնաճը եղել է 8-9%-ի սահմաններում։ Սրանք այն ապրանքներն են, որոնք շատ ավելի հաճախ են օգտագործվում մարդկանց սպառողական զամբյուղում։ Բայց այնպես չէ, որ ոչ պարենային ապրանքների շուկան զերծ է մնացել թանկացումներից, այստեղ ևս գնաճը պակաս բարձր չէ։ Շատ վաղուց Հայաստանում ոչ պարենային ապրանքների այսպիսի թանկացում չէր եղել, մեկ տարում գրեթե 10%-ով։ Սրանք գնաճի այն ցուցանիշներն են, որոնք արձանագրել է պաշտոնական վիճակագրությունը, և դա գնաճի միայն երևացող մասն է։ Իսկ թե ինչքան է կազմում չերևացող գնաճը, ոչ մեկը չի կարող ասել։ Չերևացող գնաճն այն գնաճն է, որը թաքնված է արտաքուստ ցուցադրվող գների տակ։ Դրանում կարելի է համոզվել հացի օրինակով։ Շատ դեպքերում հացի գինը մնում է նույնը, բայց քաշը գնալով պակասում է։ Սա թաքնված գնաճ է, որը շատ հաճախ կիրառվում է տարբեր ապրանքների դեպքում, գների ուղակի բարձրացումից խուսափելու կամ բարձրացման ազդեցությունը արտաքուստ մեղմելու համար, բայց դրանով սպառողի համար միևնույնն է ոչինչ չի փոխվում, նա այսպես թե այնպես կրում է թանկացման ազդեցությունը, դա լինի գների ուղակի բարձրացման, թե թաքնված գնաճի տեսքով։
շատ վաղուց արդեն իշխանություններն անտարբեր են այն ցանկացումների նկատմամբ, որոնք տեղի են ունենում Հայաստանում։ Իրենց համար արդարացում են գտել, որ ցանկացումները միայն մեր երկրում չեն, ամբողջ աշխարհում են։ Սրա մեջ իհարկե ճշմարտություն կա, բայց միայն այնքանով, որ միջազգային շուկաներում իսկապես գնաճային ճնշումը մեծացել է։ Այլ հարց, թե դա ինչքանով է համարժեք արտահայտվում մեր շուկայում։ Այստեղ է հիմնական խնդիրը, երբ ազգային արժույթի թուլացման պայմաններում արտաքին գնաճին ավելացվում է նաև այդ հատվածից թելադրված ազդեցությունը, ազգային արժույթի ուժեղացումից հետո պետք է հակառակը լինի, բայց այդ հակառակը չենք տեսնում։ Գները շարունակում են մնալ նույնքան բարձր, որքան ազգային արժույթի արժեզրդման դեպքում էին։ Այստեղ անելիք ունի մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, այնինչ հանձնաժողովի դերը չի երևում։ Դրանում նախկինում բազմիցս համոզվել ենք, այսօր էլ համոզվում ենք։ Վերջին շրջանում անընդհատ խոսվում է, որ COVID հետազոտությունները մեր երկրում իրականացվել ու իրականացվում են ինքնարժեքից մի քանի անգամ բարձր գներով, բայց որևէ մեկ անգամ փորձ չի անում բռնելու շուկայի անպարտաճան աճ մասնակիցների ձեռքը։ Գործ ունենք ակնհայտ գնային չարաշահման հետ, իսկ հանձնաժողովը արդարանում է, թե անելիք չունի այնտեղ, քանզի շուկայում գերիշխող դիրք ունեցող ընկերություն չկա։ Կա թե չկա, սպառողի համար լրիվ միևնույն է, նրան այլ բան է հետաքրքրում, ինչու են գները ինքնարժեքից այդքան բարձր։ Այս հարցի պատասխանը տվող չկա։ Այնպես, ինչպես չկա այն հարցի պատասխանը, թե ինչու են ապրանքների գները բարձրանում, երբ ազգային արժույթը թուլանում է, իսկ երբ ուժեղանում է, գները չեն իջնում։ Հոդվածը պատրաստեց Հակոբ Քոչարյանը։